Անչարաբյան 3 15 հոգու կյանք խլած հրդեհից հետո համացանցում լուսանեկաներ են տարածվել կեցավայրի։ Արդյոք այն վայրը, որը այդ լուսանեկաներից տեսանելի էր, ընկալելի էր, սա համապատասխանում է զինվորի համար զինանոցային պայմաններ ընդդեմ ապահոված էին առհասարակ։ Ինչու է 21-րդ դարում վառարանով տաքացվում զորամաս։ Բարձրաց, նախ գիտեք, կուզենայի սկսել նրանից, որ ցավակցություն հայտնեի, իմ խորին ցավակցությունը, բոլոր ինձ ծառայողների ընտանիքներին, որոնք զավակ են կործել, սա իսկապես անթույլատրելի է և ողբերգությունը յուրաքանչյուրիս համար, և մենք պետք է հասկանանք, մեր յուրաքանչյուրիս երեխայի հետ դա կարող է պատահել, դրանք ժամկետային զինծառայողներ են եղել, մեր երեխաները գնում են բանակ, և յուրաքանչյուրիս երեխայի հետ կարող է դա պատահել, ուստի որպեսզի դա չպատահի մեր երեխաների հետ, պետք է այս իրավիճակը շատ մարզնին վերլուծվի և ճիշտ հետևություններ առնի։ Ճիշտ հետևությունը իմ կարծիքով հետևալն է։ Լսեք, մենք ունենք իրավիճակ, որում այո, մեր զորքերը նահանջել են իրանց զբաղեցրած դիրքերից, ցավոք։ Իդեպ այդ հատվածում զորքերը նահանջել են իրանց զբաղեցրած դիրքերից, որովհետև քաղաքական ղեկավարությունն է այդպիսի որոշում ընդունել քարավաճարի շրջանը թղթով հանձնել թշնամուն։ Քարավաճարի շրջանում կային նորմալ զորամասեր, մեր երեխաներն էլ ծառայում էին համապատասխան նորմալ պայմաններում։ Հիմա այդ քաղաքական որոշումը ընդունեց հետո զինվորները նահանջել են, տեղակայվել են Վարդենիսի տարածաշրջանում, այդ տարածքներում հասկանալ է, որ ընդեղ զորամասերը չկան, այն զորամասները, որ կար, Սոտկում, նա ռմբակոծվել է սեպտեմբերի 13-ին, 14-ին ստիպված ընդեղից էլ են նահանջել։ Եվ այդ պայմաններում բնականաբար պետք են կացարաններ, ժամանակավոր կացարաններ։ Հիմա խնդիր է նա, որ չի կարելի զինվորային ծառայողներին տեղավորել այդպիսի կացարանում, որը հրդեհային անվտանգության պայմանային որևէ կերպ չի պատրաստվում, որովհետև ըստ ինձ հասած տեղեկությունների և հուսով եմ, որ կլինի քրեական գործ, կլինի մանրամասն հետաքննություն, այդ բոլոր հարցերին պատասխան կտրվեն, բայց այդ կացարանը չի բավարարում հրդեհային անվտանգության պայմանային առնվազն իմ տեղեկություններով երկու պայմաններով։ Մեկը հենց դրան դեմն է դրված վառարանը, ուստի նա խանգարում է ելու մուտքին, և երկրորդը պատուհանների վրա ճաղաշարերը։ Ուստի երբ որ ինչ-որ բան է տեղնում, դուք չեք կարող ունենք պատուհանները օգտագործել, որպեսզի դուք զգաք, զինվորները ոչ թե հարվել են, ծխահարվել են, ծխահարվել են, հասկանուք, եթե պատուհանների վրա նույնիսկ այդ ճաղաշարերը չլինեն, զինվորները կարողանային գոնե մեծ մասը դուրս գալ։ Հիմա զինվորները չի կարելի տեղավորել, այսինքն պետք է ունենալ կացարաններ, որպեսզի ունենան կացարաններ, բանակը հաշվի առնելով այս ամբողջ իրավիճակը, պետք է կացարանների որոշակի պաշար ունենա ժամանակավոր, որը անհրաժեշտության կարող է տեղակայել եւ այլն, որին կարելի է ջեռություն նորմալ միացնել կամ գոնե էլեկտրատաքացում ունենալ եւ այլն։ Այդ ամեն ինչը չի արվել, թե ինչու չի արվել, ես չեմ կարող բացատրել հստակ, հա, բայց փաստը հետեւելն է, որ 2022 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն պաշտպանության մասով թերա կատարվել է։ Կա այս պահին 9 ամսվա տվյալները, ես դեռևս 12 ամսվա տվյալները չեմ տեսել, 9 ամսվա տվյալներով 16%-ով թերակատարված արվել։ Այն պայմաններում, որ մնացած բոլոր ուղություններով բյուջեն ոչ միայն չի թերակատարվել, շատ հաճախ գերակատարվել է, որովհետև անցյալ տարի մեր բյուջեի եկամուտները գերազանցել են պլանները, սպասելիքները, բյուջեն գերակատարված է։ Ուստի սա բացարձակ աբսուրդային վիճակ է, երբ որ մնացած ամեն ինչում բյուջեն գերակատարված է, պարգևավճարներ բաժանում են, շքեղ ավտոմեքենաներ առնում են, քաղաքը զարդարում են, էլ ինչ ասես անում են, բայց բանակի վրա փող չի երիկում։ Եվ ոչ թե փող չի երիկում, փողն էլ նույնիսկ հատկացված, այդ մեծ փողը չի ծախսվում։ Ինչու՞։ Ես իմ հիպոթեզ ունեմ, բայց ես կարաչարկեի իսկապես դիմեք այս հարցով և պաշտպանության նախարարության, և վարչապետի աշխատակազմի, և վարչապետին անձը։ Իմ կարծիքով, կամ կա միտումնավոր անգործություն, կամ, որը չի բացառվում, բյուրոկրատական պրոցեսը այդ նախարարության ներսում թույլ չի տալիս ժամանակակին գնում կատարել։ Օրինակ ասում են, եկեք Իտալիայից առնենք, թե հասկանալ չի, ինչի համար է պետք Իտալիայից առնել, եթե Հայաստանում այդ նույնը արտադրվում է ընդդեմ մի քանի արտադրողների կողմից։ Այն ինչի համար է պետք Իտալիայից, կամ ինչի՞ չի կարելի ժամանակավոր կացարաններ պատվիրել, կառուցել, ենթադրենք մեր կառուցապատողներին, երբ որ ամբողջ քաղաքում Երևանում շինարարություն, ինչա, շինարական կազմակերպություն չկա, բոլոր իրանց դեղակներ են կառուցում, տներ են կառուցում, շենքեր են կառուցում, բայց զինվորի կացարանի համար պարզվում է փող էլ կա, կառուցապատող չկա ուրեմն։ Աբսուրդ է, հասկանում եք, դրա համար ես կարաչարկեի, որ այդ հարցերը իսկապես ուղեք գործող իշխանություններին, իսկ ես կարծում եմ, որ մենք պետք է մեր հանդուրժողականության մակարդակը իրանց նկատմամբ կտրուկ նվազեցնենք,
Կտրուկ, սա ուղակի անթույլատրելի է, չի կարելի սրա համար պատժել ենթադրենք պարզապես սպաներին, սպաները չեն այդ կացարանները կառուցողը, կացարանները պետք է կառուցի պաշտպանության նախարարությունը, պաշտպանության նախարարությունը պետք է հետևի վարչապետը եւ ամբողջ կառավարությունը, եթե դա ամբողջը չի արվել, պատասխանատվությունը առաջին հերթին իրանցն է։ Պան Չալաբյան, մենք տեսանք, որ երկրորդ բանակային կորպուսի բազմաթիվ բարձրաստիճան սպաներ, բարձրաստիճան զինվորականներ ղեկավար կազմից աշխատանքից հեռացվեցին։ Նախ ուզում էի հարցնել առաջին հերթին աշխատանքից ազատումը բավարար է թե ոչ, եւ արդյոք հենց նրանք են պատասխանատու իրավիճակի համար։ Հարցում եմ, որ պետք է իսկապես ամեն պատասխանատուի, ամեն պաշտոնյայի պատասխանատվությունը պարզել։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես ասած միանգամից 7 բարձրաստիճան սպա, որոնք պատասխանատու են ամբողջ կորպուսի մարտունակության համար, հեռացնել շատ վտանգավոր է, անթույլատրելի է նույնիսկ։ Նույնիսկ անթույլատրելի է, որտեղ այսօր այս պայծառությամբ կորպուսի մարտունակությունը կտրուկ ընկել է, եւ դա կարող է բերի շատ ավելի վատ հետևանքներ, շատ ավելի վատ։ Դրանով հանդերձ պետք է իսկապես պարժել, որ պաշտոնյանը թերացել, եւ իր թերացմանը համապատասխան պետք է պատասխանատվություն լինի։ Եվ ես նույնպես եմ ուզում ասեմ, պետք չի միայն սպաների վրա նայել, պետք է նայել պաշտպանության նախարարություն, գնումները ովքեր էին իրականացնում, շինարարությունը կապիտալ, ով էր իրականացնում կամ ով չի իրականացել, նախարարը հետևելա դրան թե չէ, փոխնախարարները հետևել են թե չէ, վարչապետը դրան հետևելա թե չէ, լավ։ Պան Չալաբյան, վերջին հարցս հնչեցնեմ, եթե թույլ տաք, արդյոք մենք մեր սահմանի կահավորումը բավարար է, որովհետև մենք նաև երեք տեսանք, որ Անդրանիկ Քոչարյանը նշում էր, որ երբեք սահմաններն այնքան կահավորված չեն եղել, որքան ես չգիտեմ ինքին տվյալներից օգտվում, ես այդպես չի ասի, բայց քանի որ դա ռազմական գաղտնիք է, առաջարկում եմ այդ հարցը ուղղել Անդրանիկ Քոչարյանին, թող ինքը հիմնավորի իր պնդումները, ես այդ պնդումները անհիմն եմ համարում։